ճրագործները պիտի պատժվեն։ Իրավացի է Նատալին, և դա կլինի արդարհատություն։ Դաշնակցությունը պիտի դատավճիռ իրագործի։ Անհապաղ պիտի գործենք ընկերներ։ Ինչ կարծիք ես, Արմեն Գարոն։ Որոշումը մեկն է, պիտի հատուցեն, վերջ։ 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 Մենք որոշեցինք, մնում է ընտրենք թեկնածուին։ Դե ինչ ընկերներ, վճիռը կայացված է։ Ով է առաջինը։ Թալյատ։ Վճռվածը։ Գերմանիայում քեզ կօգնեն Մարջանովը և Ավետիք Իսահակյանը։ Սա էլ քո անցագիրը Սողոմոն։ Մնացածի մասին կխոսենք Գերմանիայում։ Աշխարհ սարսեց հայ ու ահը, գետին ընկավ Թուրքի գահը, պատմեմ ձեզ Թալյատի մահակինի Հնգեր ճանքինիլից, խմողացանուշ, խանուշ, խմողացանուշ, պատմեմ ձեզ Թալյատի մահակինիլից, Հնգեր ճանքինիլից, խմողացանուշ, խանուշ, խմողացանուշ. Դաշնակցություն ժողովարեց, շունցալյատին մահորոշեց, Տեխլերյանի պատը բացվեց կինիլից, Հնգերջան կինիլից, խմողացանուշ, խանուշ, խմողացանուշ, Տեխլերյանի պատը բացվեց կինիլից, Հնգերջան կինիլից, խմողացանուշ, Թալյատ. Շունթալյատը պահավերի, Տեղլերյանը հոսավերի, Սասկեր ճանքին թրեց կեղնին կինիլից, Հնգեր ճանքինիլից, խմողացանուշ, խանուշ, խմողացանուշ, Սարկեր ճանքին թրեց կեղնին կինիլից, Հնգեր ճանքինիլից, Թալյատին թրին թորս, ուրը տարան իր ձեր մորս, կեց է դաշնակավորը կինիլից, Հնգեր ճանքինիլից, խմողացանուշ, խանուշ, խմողացանուշ, կեց է դաշնակավորը կինիլից, Հնգեր ճանքինիլից, Շատագտ միշտ պարավոր, շիրի մի դույս կրիստավոր, այս ծանուտ շմոր հավոր կինիլից, Հնգեր ճանքինիլից, խմողացանուշ, խանուշ, խմողացանուշ, այս ծանուտ շմոր հավոր կինիլից, Հնգեր ճանքինիլից,